Հարգելի հեռուստատեսողներ, տեղեկացնեմ, որ այս պահին Պարաթիվին ուղիղ հեռարձակմամբ գտնվում է կառավարության շենքի մոտ։ Եթե համաձայն չեք, ասեք ձեր տեսակետը, կարող եք հասկանալ։ Դուք դիտում եք Պարաթիվի ուղիղ հեռարձակումը Ջերմուկ քաղաքից։ Պարաթիվին շարունակում է իր ուղիղ հեռարձակումը։ Շարունակեք հետևել Պարաթիվի ուղիղ հեռարձակմանը։ Ավելի շատ ծառը տնգվեք, քան ձերը։ Դուք հետևում եք Պարաթիվին։ Շնորհակալ ենք մեզ հետևելու համար։